Երեկ բա միջադեպը ազգային ժողովը տեղի ունեցավ դրագրողի և պատգամավորի միջև դա, և մեկ էլ այսօրվա մամուլի հրապարակում ձեր ազգական հետ կապված ոստիկանապետի խնդրենք, ես վստահ եմ այդ հարցը կհնչի, այդ երկու հարցերին անդրադարձեք ու անցնենք մեր թեմաներին, ձեր թույլտվությամբ։ Շնորհակալություն, նախ ազգային ժողովի միջադեպի հետ կապված ես արդեն առավոտ լրատվություններից մեկին տվել եմ հարցազրույցը, ասեմ, որ ցավալի է, որ նման միջադեպ էր լինելու, բայց նաև ցավալի է, որ երբ որ երկու պատգամավոր իրար հետ խոսում են, փորձում են լրագրողները միջամտել և իզուր տեղը շատ դեպքերում հրահրում են նման միջադեպեր, որտեղ ասենք պատգամավորներ են, խոսակցություն են, մեկին փորձում է բան համոզել, ես կարծում եմ, որ այդ դեպքերում տեղին չէ, որ լրագրողը կողքից փորձում է միջամտել, այսքան է։ Ինչ մնում է երկրորդ հարցի հետ կապված իմ եղբոր հետ կապված հրապարակումներին, ասեմ, որ եւ իմ եղբայրը եւ ես ընդամենը այն ինֆորմացիան, որ կա հրապարակումներ, ունենք այդ ինֆորմացիան, ասեմ, իմ եղբայրը որպես ոստիկանության գնդապետ, որպես Շիրակի մարզային վարչության պետի տեղակալ, որովից է կոնկրետ ինքը ոչ մի ինֆորմացիա պաշտոնական չունի, որ իր հաստիկը կրճատվել է կամ ազատված է աշխատանք։ Այսինքն դուք այսօրվա մամուլից եք մասին իմացել։ Այո, եւ ես եւ իմ եղբայրը։ Չի հետաքրքրի, չի փորձել ճշտել դա իրականության համապատասխան, ճիշտ համապատասխան։ Կարծում եմ, որ ճշտելու խնդիր չկա, եթե կա նման բան, ուրեմն կիրազեք է համանվաս կարգով եւ կասեն շարունակությունը ինչ է լինելու։ Լավ, ձեր կարծիքը միջադեպ երկապած Երևան։ Ինչպես ասեց, ես կարծում եմ, որ իհարկե երկու պատգամավոր պետք է առանձին զրուցեին, եթե խնդիր ունեին, եւ որևէ իրենք իրենց հարցերը կարող պարզաբանեին։ Ինչ վերաբերում է արդեն մնացածին, երբ որ կրկերը բորբոքվում են եւ մեկը մյուսին արդեն վերաբերում է, դա արդեն անընդունելի է բոլորի համար։ Կապ չունի, դա ազգային ժողովում է կայանում, թե որևէ ինչ նշանակություն ունի։ Եվ լրագրողին, իհարկե, եթե անգամ լրագրողը իրեն սխալ է պահում, ավելի ճիշտ է հեռանալ, քան թե շարունակել այդ տոնով նրա հետ խոսել։ Լրագրողը հեռանալ, թե չէ, ես պատգամավորի մասին եմ խոսում։ Հա։ Նա ավելի ճիշտ կնա։ Հարցուն ես կապված, ոնց է։ Ասա։ Ասա։ Վերջերս մամուլում ինչ-որ հանկարծակի լրատվություն է հայտնվում, արտահոսք է մի մասը համար, մի մասը որ ճիշտ ժամանակին հայտնված ինֆորմացիայի։ Այսօր էլ Սուքյասյանն էր հետքին տվել հարցազրույց, տեսնել նամակերուղի արդյոք օֆշորային գոտու գրանցելու հետ կապված Կոպոս Քոչարյանի և Իգնան Սարգսյանի, ու նաև կար արձագանք, որ դա մտածված է որպեսզի փակության նախաստեղ Սուքյասյանի։ Հիմա ձեր մեկնաբանը։ Բայց քանի որ հենց այդ թեմային էինք մենք անդրադառնալու, դա շարունակությունն է, գուցե երևույթի մասին օֆշորային հա խոսք, հետո այսօր մեկ ամիս առաջ, այո, իհարկե եկած այդ փաստերին անդրադառնանք, նաև խնդրեմ խոսեք։ Ինչ վերաբերում է այդ սկանդալային թեմային, ես կարծում եմ, որ իհարկե պարզաբանումներ անհրաժեշտ են, այն միամտությունը, որ հիմա իմ կարծիքով միամիտ այս բացատրությունը, որը տվել է Աշոտ Սուքյասյանը, չի կարող փարատել այն բոլոր կասկածները, որոնք արդեն կան հասարակության մեջ։ Ինչու՞, ասեմ ինչու՞, որովհետև ինքը հայտարարել է, ես նոր կարդացի, որ իբր ինքը իր նախաձեռնությամբ բաժնեմասեր է գրել Քոչարյանին և Տիգրան Սարգսյանին։ Եղբայր, պետք է գոնե տարական բանը իմանալ բիզնեսի կանոնների, որ եթե դուք որևէ մեկի անունով ինչ-որ մի բան գրեցիք, այդ մարդու համապատասխան հաշվի համարով կամ որևէ տեղ պետք է նշվի, որ նա ստացավ այդ բաժնեմասը։ Դա արդեն ծիծաղելի է, որ այդպես են ուզում նրան հարվածի տակից հանել։ Եվ ընդհանրապես, եթե դա նոր է իմանում, որ Տիգրան Սարգսյանի անունով այդտեղ որևէ ինչ-որ մի կազմակերպություն է գրանցվել, դա էլ է ուրեմն չի համապատասխանում իրականության, որովհետև վարչապետը այն անձն է, որի համապատասխան աշխատակիցը, մինիմում մեկ աշխատակիցը պետք է հետևի նրա ամբողջ գործնեության հետ կապված լրատվությանը, դա այդպես է պարտավոր են նրանք դառնում, որովհետև դա երկրի ղեկավար անձերից մեկն է։ Ինչ վերաբերում է այդ պատմությանը, ես կարծում եմ, որ ընդհանրապես անհարմար է քննարկել հոգևոր սպասավորի հետ կապված այսպիսի պատմության հետ, երբ որ նրան հայտարարում են, թե Բենտլին որտեղից է, ասում են ինձ նվիրել են։ Ես երջանկահիշատակ Վազգեն առաջին կաթողիկոսի օրոք չեմ պատկերացնում, որ այդպիսի մի բան լիներ, որ
հոգևոր սպասավորը թույլ տար իրեն այդպիսի ուրեմն շքեղ նվեր ստանալ, անուն ինչի, ինչ պատճառով, ոչ ոք ոչ մի բան չի կարող հասկանալ։ Այսինքն հիմա այս ի՞նչ անհասկանալի էլեմենտներ կան այս ողջ պրոցեսի մեջ։ Անհասկանալին չի, ավելի շուտ ինձ համար հարաբերակումից, առաջին հարաբերակումից սկսած կարծեք։ Ինձ համար կարևորը նաև, որպեսզի այսպիսի մարդկանց հետ կապված, այս անունների հետ կապված այսպիսի պատմություններ մեր երկրում չլինեն, սա գլխավոր հարցը եղել է։ Ուրեմն նշանակում է, որ պետք է հետևություններ արվի, այսինքն իշխանությունը ինքը պետք է համապատասխան է, նախագահը պետք է որոշումներ կայացնի, չպետք է սպասել, որ Սուրիկ Խաչատրյանի նման հասնի, չգիտեմ մի այլ ես ինչ որտեղ հասնի, որպեսզի նոր նրան իր ցանկությամբ ազատեն աշխատանքից։ Սա վերջապես մի երևույթ է այս երկրում, որ 22 տարի շարունակվում է, եւ մենք դրան գերի ենք դարձել։ Շատ ներողություն, բայց կիսագրագետ, կիսակրթված մարդկանց ձեռքը տվել են մի ամբողջ եսի մենաշնորներ, այսօր երկիրը դրա ձեռքին տարապում է, եւ որևէ մեկը ռիսկ չի անում, թե չես հասկանում մասնակից է այդ ամբողջ գործունեությանը, որովհետեւ չին ուրեմն փորձում այդ ամբողջը կանխել, սրա մասին է խոսքը, եւ զարգացման հնարավորություն չկա։ Վարչապետին, ես եթե վարչապետը համարում է, որ այդպես կարելի է ուրեմն համարել, որ դա արդարացված է, թող լինի, բայց ես այսօրվա արդեն այս հաղորդագրությունից հետո ասում եմ, դա անհնար է պատկերացնել։ Լավ, իսկ եթե հարցին, հա, կենտրոնի հանդրադառնանք, որ այսպիսի հրապարակումներ ինչ կերպ կարելի է ընդհանրել, ասենք ինչ-որ լրատվական։ Ուզում եք ասեք, հա, ինչ որ մեկը փորձում է դավադրություն անել, չէ՞։ Ինչ-որ պատեր փակելու համար, բայց ինքնաբերաբար հնարավոր փակելը կմնա։ Չէ, եթե որևէ մեկը քաղության նոխազ է, ապա հիմա վարչապետը ոնց որ թե եւ հանրապետական կուսակցության որոշ անդամների կողմից նույնպես դառնում է քաղության նոխար, չնայած օբյեկտիվ կարող է լինել հենց այն բանը, որ իրոք այսօրվա իրավիճակում կառավարությունը չի անում այն, ինչ որ անհրաժեշտ է։ Այսինքն եթե հետևական լինեին, հա, ես արդեն ասեմ ավելի կարևոր հարցի։ Բարել է, դիմել է դատախազությունը։ Չէ, ես դա շատ լավ, շատ լավ, դեք սպասեմ, թե դատախազությունը ինչ ասելու, բայց հարցը նրանն է, որ այսօրվա այս տղայի ասածը արդեն ջրում է այդ բոլոր մնացած ասածները։ Շատ անհետեթ հայտարարություն է ուղղակի։ Որը ինչ կարող է նշանակել։ Դա նշանակում է, որ նրանք անտեղյակ չեն եղել։ Եթե նա ասում է, ես գրանցել եմ, ուրեմն այդ գրանցվածը պետք է գար նրանց անձնական հաշվին։ Երկուսին էլ պետք է տեղյակ լինեին, ոչ չի կարող պատ, ասենք թե ինքը տեղյակ չի պայել, բայց սեփականության մաս է ստացել մարդը, ուրեմն ինչ որ միտեղ գրանցվել է իրենց անձնական հաշվին։ Բանս ասեմ, բայց եկեք այդ կողմ, արդյոք այդ համագը իրականություն է։ Այդ ուրիշ, այդ ուրիշ։ Դերեք այդ էլ մի հատ հասկանանք, որտեղ այսօր ամեն ինչ հնարավոր։ Չէ, այսօր հետքը տպագրել էր մի էջ, 5-րդ էջը, որը որ իր ձեռքով ստորագրած եւ այլն։ Նաեւ, բայց ամենայնպես այդ ամեն ինչը դրա համար կարծում եմ, որ իրոք մենք շատ դեպքերում փորձում ենք ինչ-որ ինֆորմացիայի հետևից գնալ եւ շատ արագ բոլորը արձագանքում են, փորձում են եզրահանգումներ անել։ Կարծում եմ շատ խնդիրներ կար, պետք է սպասել, մինչեւ համապատասխան մարմինները իրենց եզրակայությունը եւ իրավական քննադատականը տան, եւ հետո մենք փորձենք եւ բարոյական եւ ինչու՞ չէ նաեւ քաղաքական քննադատականներ տալ, որտեղ եւ այո, դու արդեն նշվեց, վարչապետը պարզաբանումներ տվել է ազգային ժողովում, դադախազություն է դիմել, հիմա թողնենք թող հարցը քննչական ծառայությունը, դադախազությունը իրավական կոնե քննադատականը տան, մենք հասկանանք իրավական քննադատականի կամ կրակոցները լինում, կամ էլ ասենք միլիոնների հոսքը ավելի արագանում է, ու արդյունքում հնարավորությունը շատ ավելի առանց դատախազության, առանց որևէ քննության քշելու բոլոր հարցեր, այո։ Ես կարծում եմ, որ քուսակցության հեղինակության մասին է նաև խոսքը գնում, ուստի այստեղ պետք չի սպասել, թե դատախազությունի, եթե կա ինչ-որ այնպիսի հարցեր, որոնք որ իրոք անհրաժեշտ է ճշտել, պարզել, այդ ուրիշ հարց, բայց վերջիվերջո պետք է հասկանալ, ինչ է կատարվում մեր երկրի ներսում։ Մենք հասկանանք, ինչ է, ինչի անընդհատ մենք սկանդալների մեջ ենք։
Ինչու ենք մենք անընդհատ ինչ որ մի ասում ենք հետևից են գնում ինֆորմացիայի, բայց ախր թողնենք այդ կրակ ծուխը, բայց թողնենք իրական գործողություններ կան, որոնք պետք է Վարդանիկը չգիտեմ ինչեր աներ այդ Գյումրիում, որպեսզի վերջապես դրանից ազատվեին. Սուրիկ Խաչատրյանը չգիտեմ ուր պետք է հասներ, որպեսզի վերջապես պարտավորություններ ունենք, ասեք պարտավորություններ ունենք, կներես մի րոպե ասեմ, հիմա ես անդրադառնամ այսօր ընտրությունները ավարտվել են, ընդհանրապես տպավորություն է, թե ինչ որ պարտքեր են վերադարձնում. Այսօր նորից նեգատիվ ինֆորմացիա է գալիս այս ժողովրդին, անընդհատ ամեն օր գների բարձացում, այսօր քաղաքի ամբողջ կենտրոնը ինչ-որ կարմիր գծեր են գցել, որ իբրև այստեղից տարեկան 12000 պլիմոնցի, որ այդտեղ կանգնի, չգիտեմ ինչ էր անի, այսինքն հասկանում եք, ես երևույթը, որը որ անընդհատ անհանգստացնում է ժողովրդին, հետո էլ արտագաղթը, որը որը բերում է այս ամբողջ մանրունքները, բերում են արտագաղթի։ Հարսարության, այո, մենք չենք ժխտում, որ կա այսօր պրոբլեմներ, այո, կա արտագաղթ, կա սոցիալական խնդիրներ, բայց մենք փորձենք ամեն մի դեպք այդպես տանել, ուրեմն հանգուցալ ու ձել, ու այդ դեպքերը միանգամից հավաքել միտեղ, ասել սրանք, այդ եմ ասում, շատ դեպքերում, այո, ես գտնում եմ, որ լրատվամիջոցը շատ ճիշտ է անում, շատ արագ ազանգում է, բայց գիտեք, այդ ազանգելուց հետո, երբ որ դա դարձնում ենք ընտանուր մի խնդիր առանց մանրամասների մեջ կորանալու, էլ եմ ասում, առանց սպասելու կոնե իրավական նախնականքը նահատականի, մենք շատ դեպքերում մենք ինքներս ենք այս հասարակության դնում այդ վիճակի, որ մարդիկ անտատ հիասթափվում են ինչ-որ բանից, որը դեռ մենք կոնկրետ չգիտենք իրականության համապատասխանում է, թե ոչ։ Մարդիկ վախի մեջ ապրում էին, պիտի սպասեին հանրային այս աղմուկի նոր հիասթափումին, որ Սյունիքը վախի մեջ ապրում, ո՞նց ահազանգի, ազանգը ուր է հայտնվում։ Հիմա տեսեք, երևույթները անընդհատ կան։ Կան ահազանգելու հայտնվում։ Չէ, երևույթները կան, չէ, ներողություն հիմա։ Կան։ Կան, ուրեմն հանրապետության նախագահը ամիսը մեկ պետք է հանդես գա իր ժողովրդի առջև հեռուստատեսությամբ, ասեց ադկատները, եւ չէ, հենց նստի ու զրուցանի այս ժողովրդի հետ, զրուցանի, որպեսի բացատրի, գիտեք ինչ, այս երևույթը այսպես է, ես այսպիսի քայլեր եմ անում, ես ձեզ խնդրում եմ մի հեռացեք երկրից, որովհետեւ ես անելու եմ այսինչ, այսինչը, եւ դուք կտեսնեք արդյունքը այսինչ ժամանակ, հենց այս սեպտեմբերին, այսինչ հոկտեմբերին, մենք այսպիսի մի ծանրագույն վիճակում ենք գտնվում։ Բարոսացիան, ներողություն, այդ ձեր ասածը, այո, նախագահան հանդես է եկել իր ծրագրով, ծրագրային ներդրումներով, այդ ամեն ինչը կա, եւ շատ լավ էլ այնտեղ կոնկրետ ասված է, թե որից հետո ինչի արվելու, ինչ խնդիրներ են լուծվելու, եւ ամենակարևորը շատ խոսվել է նաեւ այո, այսօր մեր իրականության մեջ տեղ գտած թերությունների մասին, որը իրոք մի դեպքում մարդկանց հիասթափեցնում է, մյուս դեպքում էլ հնարավորություն չի տալիս երկրի տնտեսության զարգացմանը, ոն այդ մասին էլ է խոսվել, այսպես չէ, որ մենք չենք խոսում կամ նախագահան չի ասում։ Խոսվելը լավ բան է, բայց ուրեմն պետք է գա հասնի, որ ամբողջ հասարակությունը ոտքի կանգնի, ասի, հակ շուկան չի կարելի այս վիճակի վերել, որ ինչ որ մի մարդի կամայականությունը կանխվի։ Լավ, ասում եք, գիտեք ինչ, ամեն ինչ իր տեղն ունեն, որ ասում է խարաշա լոճկը կաբետը։ Հիմա ստեղ այսպեսի իրավիճակ է ստեղծվել, կա այսպեսի իրավիճակ, թող արձագանքեն շատ արագ, շատ օպերատիվ, սպասեն, որպեսզի ժողովուրդը ինքը հուսախապվի, ով է հարցրել ժողովրդին, թե հրապարակները պետք է կառուցել եւ այլն, ով է հարցրել ժողովրդին, կենտրոնը այսպիսի իրավիճակում դնենք, թե չանենք, այս վերջիվերջո ես ժողովրդ հետ է կապված, այս մարդկանց հետ է կապված, ամեն մեկին միատ նոր անտերյակ էին կամ չէին ահազանգում կամ ես հետամուկ չէին ես անդրիջի, սա նշանակում է, որ անվտանգության բացակայություն ասեն, կներեք էլի, բերեք մենք եկել ենք մեզ հարցեր տրեք պատասխանել, հարցեր եք տալիս, սա նշանակում է բացակայ, ամեն մարդ իր կարծիք ունի, կարծիք ունի, համաձայն չեք այդ կարծիքին, ես դարձպես չեմ ուզում ուրիշի ասածները մեկնաբանել, մենք ադկատների մասին, մյուս կողմից ֆինանսների նախարարությունը
Եվ սա գնահատվեց նաև իշխանության քայլը, որ միտերը սա է անում։ Ներողություն ասեմ, շու չի, մի հարցին պատասխանում։ Բայց նույն հարցի շարունակությունը սա գնահատվեց, եթե իշխան գնահատեք, էլի վերահսկիչ պալատի բաժինը։ Նոր որոշեցիք այդ թեմայով բոլոր հարցերը տվեք, այդ դեպքում է պատասխանը։ Սա գնահատվեց, որ իշխանության աշ ձեռքը ձախին այսպես քննադատում է, սա գնահատվեց իբրև քաղաքական շիզոֆրենիա, որ չի անհասկանալի է։ Մեն պատասխանեմ։ Նախ ասեմ, որ ես կարծում եմ, որ առաջին հերթին դուք եւ երկրորդ հերթին կարծում եմ հանրությունը պետք է ուրախ լինի, որ այսօր իշխանությունը, այո, ինքը փորձում է բացահայտել ընկնջրոտ խնդիրները, որ այսօր կա տարբեր կառույցներում։ Մեկ, ինչ վերաբերում կոնկրետ վերահսկիչ պալատի բացահայտումներին, այսպես ասեմ, ուրեմն շատ կարևոր է, որ առաջին անգամ իշ պատմության մեջ վերահսկիչ պալատի հաշվետվությունը ուղեկցվեց կառավարության, ուրեմն, ելույթներով, հարակից զեկուցումով, որտեղ մինչ այդ նմանատիպ բան չէր եղել։ Եվ այդ արդյունքում շատ ու շատ պարզաբանումներ տրվեց կառավարության կողմից, եւ ցավոք սրտի պետք է ասեմ, որ կառավարությունը եւ վերահսկիչ պալատը շատ ու շատ հարցերում ընդանուր նույն, ուրեմն, խնդրին տարբեր ձևի մոտեցումներ ցուցաբերեցին։ Եվ շատ նաև կարևոր էր նրա համար, որ մենք կարծում ենք, որ սեպտեմբերին կունենանք ունես դրական փոփոխություն եւ հնարավորություն կդանք, որ նման ձևաչափով քննարկումները մենք անենք հանձնաժողովներում, այսինքն մինչեւ լիագումար նիստին, մինչեւ հանրության այդ ամեն ինչը տեղակ պահելը, ես գտնում եմ, որ այո, պետք է եւ վերահսկիչ պալատը եւ ստուգող կառույցները պետք է իրար մեջ այդ խնդիրները քննարկեն, ասես ասած նույն հարցի վերաբերյալ մեթոդաբանությունը ճիշտ կիրառեն, որովհետեւ չէլի որ վերահսկիչ պալատը մի թիվ հրաբարակի կառավարությունը այդ թիվի հերքի ասել որ չէ, սա այսպես չէ, սա այնպես է, որ այսօրվա վիճակով համարում եմ ոչ ճիշտ, ոչ ճիշտ, բայց քանի որ եղել են որոշակի խնդիրներ տարբեր կառույցներում, այսօր այդ մասին հրաբարակվել է, կառավարությունն էլ իր պատասխանը տվել է, եւ կարծում եմ արդյունքը պետք է լինի դա, որ մենք բոլորս ազգային ժողովի պատգամավորները, ազգային ժողովում է դալի խնդիրը հնչել է, որ եթե օրենքով վերապահված է վերահսկիչ պալատին, եթե ինքը տեսնում է, այո, այդտեղ քայլորեն հետապնդելի կամ նույնիսկ չի տեսնում, բայց ինքը վերաբորագովում է որպես չարաշահումներ, ուրեմն պետք է գործերը հանձնի դադախ հարցում եւ դադախարությունը կդնի կան չարաշահումներ, թե չէ մեղավորները պետք է պատժվեն։ Այլ ձև չկա, այլ ներողություն ասեմ, այլ ձև չկա, այլ եմ ասում, եթե կա չարաշահում, այդ չարաշահան թույլ տվողը կամ պետք է քրեորեն պատժվի, կամ պետք է քաղաքական որոշում կայացվի, այդ մարդը ազատ աշխատանքից ազատ։ Այլ ձև կա, բացի Խաչիկյանից լավ դեպի 3 տարի բոլորը միայն Խաչիկյան են ասում, ես էլ եմ ասում, ուրիշ օրինակ չկա, բացահայտումները հարյուրավոր են, օրինակ բացահայտումներ շատ կան, ինչ անպայման պետք է մինիստր ձերբա գալ որ ասեք բացահայտում, բա դպրոցի ուսմասվար, ինչի տարբեր եղել է դպրոցի տնօրենն էլ վարչապետ է, դեր մարզային վարչություններում են եղել, մարզպետարաններում են, ինչ է պատահել այստեղ մի հատ կարևոր սկզբունքային հարց, տեսեք իրոք որ 3-րդ անգամն է վերահսկողի, այո, պալատը վերում է ներկայացնում է աղաղակով փաստեր, եւ հետո անցնում է 1 ամիս, 2 ամիս, ջրում գնում, որևէ մեկը որևէ ձևով չի արձագանքում, մենք չենք տեսնում դրա արդյունքը, ասում եք որ այո, ինչ որ քայլեր արվել են եւ այլն։ Հիմա հարց, եթե նախարարությունը բացահայտվել է, որ այդպիսի չարաշահումներ կան, ո՞վ է մեղավոր։ Նախարարը, նախարարը, այո, բա որ նախարարն է այսօր պատասխան տվել դրա համար։ Որը մի հատ գտնում են ինչ-որ մի հատ ստրելեշնիկին, ասում են էսա, սա արել էր, հետո գնացինք, հետ վերցեցինք, այդ գումարը բերեցինք նորից բյուջե։ Այդպիսի կարգ ընդհանրապես չի կիրառվում։ Ես գողանամ, հետո գողացած է, ուրեմն ինձնից վերցնեն, վերադարձնեն, ես էլ համարվում, որ արելևս գող չեմ։ Այդպիսի բան չկա։ Դրա համար անպատժելության մտնորդի մասին է խոսքը գնում։ Բացի դրանից խոսքը գնում է նրա մասին, ով է իրական պատասխանատու։ Եթե դուք գոնե մեկ օրինակ բերեք, որ նախարարը եկել պատասխան է տվել, որ ինչու իր նախարարությունում այսպիսի բան է կատարվել, եւ որտեղ է եղել իր ընդհանրապես վերահսկողական այդ ծառայությունը, կամ ընդհանրապես ինչ են արել իրենք, այսպիսի հաստերն են, որ բերում են այսպիսի դժգոհության եւ վրդովմունքի եւ այլ եւ այլ։ Բացի դրանից, մենք հո բոլորս գիտենք, որ տարիներ շարունակ խոսում ենք ստվերային տնտեսություն, մենաշնորային տնտեսություն, օլիգարխիկ տնտեսություն, ցույց տվեք մի կոնկրետ դեպք,
Vor es երեք խնդիրների հետ կապված կառավարությունը եւ իշխանությունը քայլ արել որոշակի օրը, որպեսզի որևէ մեկը մենաշնորհի զրկվի։ Այսօր մի մարդ, բոլորս գիտենք դա, չէ՞, էլ ծորեն է վերում, էլ շաքար է վերում, էլ դեղ է վերում, էլ ինչ ասես վերում է։ Այդ մարդը այս երկրի բանն է, ամենագիտուն ու ամենակարող մարդն է։ Էլ ուրիշ մարդիկ չկան, որ դրանով զբաղվեն։ Կան, եւ տեսնում եք, որ եւ օրենքներով, եւ տնտեսական մրցակցության հանձնաժողովը փորձում են այդ ամենի դիմացը առնել, որտեղ այո, այսօր մեր տնտեսության զարգանալու շատ ու շատ ավելի շատ խանգարում է այդ մենաշնորը եւ տնտեսական ոչ բարեկիչ մրցակցությունը։ Ընդունում ենք։ Է, հա, որ ընդունում ենք։ Եվ դրա դեմ պայքարը կա։ Ուրա պայքարը։ Որը որը մեկին, չէ, մեկին գոնե, հա, մեկ մի մարդուն, այդ մեկ, երկրորդը կառավարության ամենակարևոր հարցը, տարիներ շարունակ ասում էին զարգացման մասին է խոսքը, որոշեք, թե որ առաջնային ոլորտներն են, որ պետք է զարգանան, որպեսզի դրանք լոկոմոտիվի դեր վերցնեն, եւ իսկապես մենք դուրս գանք զարգացման ճանապարհ։ Առ այսօր հայտարարեցին մի քանի հատ առաջնային ճյուղեր, որտեղ արդեն հոգնել էինք դրանց ամեն օր ասելու դրանից, եւ Էլինորից անցել է քանի ամիս, որևէ շարժ չկա, ոչ ոք չգիտի թե ռեալ ինչ է լինելու։ Եվ ամենագլխավորը, ես ուզում եմ անկեղծ ասեմ ձեզ, տարի ու կես առաջ մենք ներկայացեցինք եւ նախագահին եւ վարչապետին Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը, ասեցինք, լսեք, շատ հիմնահարցերի առաջ եք կանգնած, եկեք լուրջ մարդկանցից, դրսից եւ ներսից, մեր հայրենակիցներից, ուրեմն խորհուրդ ստեղծեք, թող այդ մարդիկ ձեզ հետ միասին ասեն, նրանց մասշտաբները արդեն ուրիշ են, նրանք արդեն ասել են իրենց ինտելեկտով այդ գաղափարին։ Ես այնօրը լսում էի Սաթիկ Սերանյանի հարցազրույցը Ռուբեն Վարդանյանի հետ, եւ իհարկե հպարտություն էի զգում, որ նա մեր հայրենակիցն է։ Արմեն Սարգսյանի գործնեությանը նայում եմ, մեծագույն բարձրագույն մասշտաբի ասեմ։ Համաձայն եմ ձեզ հետ, բայց կներեք, բերեք ես էլ հակառակը։ Հիմա նույնը Ռուբեն Վարդանյանի հետ կապված ազգային ժողովում օրինագիծ եք քննարկել։ Եկեք լսեք, թե ինչ են ասում այն նույն Ռուբեն Վարդանյանի այս օրինագիծը, երբ որ ասում ենք ընդամենը, բերեք լավագույն դեպքում 20 միլիոն ավելացված արժեքի հարգզի չենք, բայց այդ 20 միլիոնի դիմաց 450 միլիոնի չափ փող է գալիս երկիր։ Մարդիկ ասում են, չէ, դուք սխալ եք, սա չի դեմ, սա արդեն պես չի կարելի։ Դա արդեն ուրիշ հարց է։ Ես ինքնակազմեմ։ Չէ, չէ, ես համաձայն եմ ձեզ հետ։ Այո, ես էլ եմ համաձայն։ Ոչ թե միայն Ռուբեն Վարդանյանին, ոչ թե 450 միլիոն տնելու համար, այլ ցանկացած 50 միլիոն դոլար տնովի համար մենք դի պայմանը ստեղծենք կարող։ Ես ուրիշ բան եմ ասում։ Ոչ թե անտադ ասում են, որ այդ մարդկանց պետք է հրավիրել, պաշտոն պետք նրանք չեն ուզում։ Այդ մարդկանց պետք է հրավիրել, ասել եկեք նյած ձեր արած գործի այդ բարձունքից մեզ ասեք, թե ինչ ձևով անենք, որ այս երկիրը այս վիճակից դուրս բերենք։ Չի իմացվի ինչ կլինի, լավ։ Ինչու ինչ չի իմացվի, այսինքն ինչ պետք է լինի։ Դա խորհուրդ չի, ախր դուք դխառնեցիք իրար։ Նախագահին կից 10-12 լուրջ։ Վայ, նորից։ Մարդկանց։ Ինչ։ Որից ո՞, ում եք վերել։ Արմեն Սարգսյանի մասշտաբի մարդ կա հիմա այսօր ստեղ։ Լավ, ես ուզում եմ Սյունիքի դեպքերին անդրադառնալ, արդեն որոշակի ժամանակաշրջան է անցել։ Այս ամեն ինչով հանդերձ քննի ձեր կարծիքը, ինչ տպավորություն, ինչ են, ինչ փորձ է արվում, թե փորձ չի արվում, նորմալ է ընդանում ամեն ինչ, ոչ թե ձեր գնահատականը։ Այստեղ արդեն ընդամենը փաստը պետք է գնահատել, որ վերջապես այդ անձը ազատեց այդ պաշտոնը, ընդամենը դա։ Մնացած իրոք իրավական մարմինների գործն է, տեսնենք ինչ են անելու, ինչպես են քննություն անցկացնելու, ուղղակի անդա ազատվեցի այդ մարդուց, թե ժամանակավոր է, վստահություն ունեք։ Չէ, եթե դրանից հետո էլ պետք է վերադարձնեն, այդ դեպքում արդեն կներեք, այդ արդեն իշխանությունը թող ինքը իրեն քաչքաշի, թողնի գնա, այտենց բաներ չի լինի, չեմ կարծում, որ այդպեսի քայլին վերադառնա։ Այդ դեպքում ինչ է շարժվում նոր մարդը։ Եվ տեղակալն է, որ մենք ասում ենք համակատարն են։ Այդ արդեն պարոն Արտիսյանի հարցեք, տեսնենք ինչ կա։ Հա, ստորագրավակ, հա, արդեն այնտեղի գորիսեցիների, պաշտոնյաների, մտավորականներին հավաքում են խոսում։ Փորձում են։ Ես անկեղծ ասեմ, նախ ցավալ է նման միջադեպերը, դա կլինի Սյունիքում, թե Գյումրում, իրոք ցավալ է նման միջադեպերը, եւ կարծում եմ, որ արդեն կարծես թե նախնական քաղաքական քննադատական տրվեց,
այդ խնդրին ներողություն, ներողություն վերջ։ Այո, դա էլ է քաղաքական քննադատական իր թիմումի համար։ Չէ, որովհետև ներողություն, բայց բերեք մի հատ կներեք, էլի։ Էլ եմ ասում, պարոն Սարգսյանը ասել, իրավական քննադատականը չկա։ Դրա համար մենք նախնական ներողություն, քաղաքական քննադատականը տրվել է։ Ես դա համարում եմ քաղաքական քննադատական։ Իսկ մնացածը արդեն կլինի իրավական համապատասխան քննադատական տալուց հետո։ Ինչ է զարանում։ Այ քեզ։ Դա էլ է քաղաքական որոշում։ Այո, հենց իր թիմումի համաձայն մարզվեդին ազատելը դա քաղաքական որոշում է։ Լավ, էլի։ Մարզվեդը նաև քաղաքական ուժի ներկայացուցիչ է եւ խորհրդի անդամ է։ Եղա։ Քաղաքական ուժի ներկայացուցիչ, բայց դրան քաղաքական որոշումը ուղղակի հանեցի քաղաքապետի խաչը։ Բայց հետո ուղղակի Հետո ուղղակի քաղաքական որոշումով նշանակեցին պաշտոնի այլ ինչ։ Այսինքն քաղաքական որոշումը կլիներ, պարոն Ալիսյան, եթե կուսակցության վարչությունը հավաքել իր նիստը եւ դրան գնահատական տար։ Եվ ոչ թե այս պահին, այլ ավելի շուտ, երբ որ նա արդեն մի շարք այդպիսի քայլեր արել է։ Այստեղ եթե առաջին դեպքը լիներ, ես ես հետ կհամաձայնվեի։ Բայց այդ մարդու հետ կապված են տասնյակ դեպքեր։ Մենք նա սպա գիտես ինչ, ինքը կրվող տղա եղել, հա հասկացանք, հազարավոր կրվող տղաներին ինչի՞ չեք այդպիսի ուշադրության առաջացնում։ Այն տղաները, որոնք որ այսօր խայտառակ սոցիալական պայմաններում են, ինչի՞ են նրանց արտոնյալ պայմաններից։ Դա հեսա օրենք են արդեն, չէ՞։ Չէ, դա օրենքը սոցիալական խնդիր չի լուծում, եկեք օրենքից մեկը։ Ոչ էլ, չէ, նախ առաջ երթին դա իրոք բարոյական եւ արժե համակարգի խնդիր է, որտեղ այսօր շատ ու շատ տղաներ կան, որոնք մասնակցել են այդ ուրեմն կամավոր որպես եւ պատերազմին եւ նաեւ սպասարկող են եղել, բայց այսօր մարդիկ չգիտեն որտեղից գնան փաստաթուղթ ստանան, որովհետեւ իրենք այդ գոնե քիչ սոցիալական յազորությունից օգտվեն։ Դրա համար էս օրենքը լուծում է այդ խնդիրը, որ որևից է մեկ իրեն իրավունք չպա վերապա այդ թուղթը տալ այդ մարդուն, այլ լինի pedagogan մոդեցում, գերատեսչական մարմին հանձնաժողով, որը կարողանա այդ թուղթը տալ այդ մարդը, որը իրոք այդ տարիներին այդ մասնակցել է այդ ամեն ինչին, այդ մարդը այդ փաստաթուղթով կարողանա օգտվել այն սոցիալական երաշխիքներից, որ այսօր պետությունը տալիս է, սա էս օրենքը։ Բարև ալիսյան, ես ներողություն եմ խնդրում։ Տեսեք, արդեն, այո, արդեն մարդիկ կան, որոնք հայտարարում են, որ արտագաղթը կազմակերպված ծրագիր է։ Ինչու՞, որովհետև նայում ես այս ամբողջ 20 տարվա գործունեությունը իշխանությունների, երբեք արտագաղթը չի դարձել իրենց ամենագլխավոր հարցը։ Այսինքն, տեսնենք պատճառները, ով է ուսումնասիրություն լուրջ կատարել, ով է նայում, թե սահմանապահ գյուղերի վիճակը ինչպիսին է, վերջապես նույն Շիրակը, Լոռին, անցյալ օրը արդեն տպագրեցին, թե որ մարզում ինչքան է պակասել, որևէ մի մարզում չկա, որ բնակության գոնե 100%-ը պահպանված լինի։ Լոռին ու Շիրակը 1.82-ը, 1.88%-ը դարձել արդեն, այս 10 տարվա ընթացքում։ Այսինքն, ես սա է գլխավոր հարցը, մենք խոսում ենք մեր պետության պահպանության մասին։ Ճիշտ է, եւ պատահական չէ, որ նախագահն հենց առաջին իր հարցադրումից մեկը խոսել է այդ աղտագաղթի մասին։ Որ խոսել է, չէ, դա նշանակում է, որ կա համապատասխան վերլուծություն, կա համապատասխան ծրագիր այդ խնդիրները լուծելու։ Ախր ես դրանից ուրիշ հետևություն եմ անում։ Այսօր մենք բերել ենք, մեզ հասրել են մի իրավիճակի, երբ որ մեզ հետ այլևս հաշվի չեն նստում։ Մենք ֆակտոր չենք այլևս, մեզ թելադրում են։ Սա այս հենց խնդիրները առաջացել։ Դրա համար ենք ասում, համապարփակ բան է եւ հետևական ամենօրյա աշխատանք։ Ձեր ընտրությունները ավարտվեցին, հաջորդ օրը ժողովուրդը տեսներ մի նոր բան։ Չկա ոչինչ։ Վերջին հարցը։ Ալիսյան, այդ ոչինչ, ի՞նչ ձեր գաղափարներ մեկ-մեկ ասում եք։ Դուք խոսեցիք վերահսկիչ պալատի նոր օրենք նախագծի մասին, որը հնարավորություն կտա հանձնաժողովներին քննարկել հարցը, չէ՞։ Հիմա օֆշորային խնդիրը, ինչքան հասկանում եմ, ողջ աշխարհում հուզում է նախորդին Պուտինը հայտարարություն արել, որ իրանք է։ Այո, այսօր օֆշորային կոդիներում պրոբլեմ կա։ Հիմա այդպիսի օրենսդրական նախաձեռնության կարիք տեսնում եք, որ մեր պետությունն էլ չեմ տեսնում, որովհետև գիտեք, այդ դեպքում կարիք տեսնենք այն ժամանակ, երբ որ մենք հստակ ունենանք փաստարներ, որ մեր երկրից արդահոսք է կա, փողի արդահոսք, օֆշորային կոդիներ։
1 miliard dolar tarekan երկրից դուրս է գալիս։ Ես ես 100%-ով, բայց ոչ օֆշորային կոդին։ Ես ի՞նչ կապ ունի։ Օֆշորային էլ է գնում, դուրս էլ է գնում, բայց ես երկրից է գնում։ Չէ, էլ եմ ասում, այո, եթե պետությունը տեսնի, որ իր պետության անվտանգությանը սպառնում է այդ օֆշորային կոդիներ արտահանող գումարը, բնական է մեր մոտ էլ խնդիր կառաջանա, որովհետև մենք նմանատիպ օրենքի նախագիծ կամ նմանատիպ օրենք ունենք։ Իսկ վերահսկիչ պալատի հետ կապված էլ եմ ասում, գիտեք, ես այդ հանձնաժողովի անդամ եմ եւ տեսեք, 15 միանգամից ընդացիկ հաշվետվություն մեկ օրվա մեջ գալիս է հանձնաժողով եւ հանձնաժողովը պետք է, ասենք, մեկ օր հետո կամ երկու օր հետո այդ հաշվետվությունները քննարկի։ Ընդ որում ոչ թե քննարկի, պետք է լսի վերահսկիչ պալատին, ասին մյուս կողմին իրավունք չունես լսելու։ Դա համար մենք օրենքը փոխենք, որովհետեւ եւ հնարավորություն ունենան մյուս կողմին լսելու եւ ոչ 15 հաշվետվություն միանգամից լսելու, որովհետեւ այդ բարձրաբանումները հստակ լինեն եւ իրականությունը ճիշտ ներկայացվի հասարակությանը եւ ոչ թե ամեն մի կառույց ինքը փորձի իր ձեւով ներկայացնի եւ մարդկանց սկսի թույլտվության մեջ առաջինը լով ներկայացրես, նա ճիշտ է։ Էս է խոսքը։ Լավ, շնորհակալ եմ։